Մարդու իրավունքների պաշտպանը միջազգային ասպարեզում ունեցավ կատարված աշխատանքի շնորհիվ բարձր ձեռքբերումներ։ Երրորդ կողմ ենք միջամտել մի քանի գործերով մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Նախարարների կոմիտե Եվրոպայի խորհրդի ներկայացնում ենք հատուկ դիրքորոշումներ, որոնք մեր հատուկ գնահատականներն են։ Արդյոք երկիրը կատարում է մարդու իրավունքների եվրոպական դատանի վճիռները։ Ներկայացել ենք զինծառայողների իրավունքների հարցերով հատուկ դիրքորոշում, խոշտանգումների կանխարգելման հարցերով և մի շարք այլ գործերով։ Դրանից բացի մեր փորձը առաջարկվել է Եվրոպայի խորհրդի կողմից հենց մի քանի երկրների, այստեղ օրինակ կան Միջին Արևելքից, Կենտրոնական Ասիայից, Հյուսային Աֆրիկայից, Եվրոպայից, ովքեր հիմա ուսումնասիրում են մեր փորձը ներդնելու համար։ Եվ այս շեշտակի զարգացման ուղղությունները նաև նրա արդյունքն էին, որ մենք իրականացրեցինք ներսում աշխատանքների տարանջատում, ունեն մեր աշխատողները բարձր երաշխիքներ աշխատանքի, նրանց արգելվում է հարցաքննել, նրանք պաշտպանված են, մուտքը, արգելքը քրեական պատասխանատվություն է առաջացնում, իրավունք ունեն ծանոթանալ ցանկացած նյութի, մարդու իրավունքին վերաբերող և այլն։ Իսկ խնդիրները, որոնք դեռ կան, իհարկե խնդիրներ դեռ շատ ունենք։ Խնդիրներ ունենք քրեակատարողական համակարգում, և գլխավոր խնդիրներից մեկը ես համարում եմ մարդուն ազատ արձակման նախապատրաստելու մեխանիզմի անարդյունավետ աշխատանքը, որը օրինակ դրան էր ուղղված նաև այս վերջերս կառավարությունը հաստատեց արդարադատության նախարարության հետ համատեղ մեր մշակած նախագծերի փաթեթը, որն ուղղված այս համակարգի կատարելագործմանը։ Պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը պետք է ունենանք բարձր արդյունավետություն։ Ցավոք սրտի տարիների ընթացքում չի ցուցաբերվել բավարար ուշադրություն այս ոլորտին, դրանով է պայմանավորված, որ մենք մարդու հետ ազատությունից զրկման վայրում չենք տարել ազատ արձակմանը նրան նախապատրաստելու բավարար աշխատանք, և վերջում ասել ենք, նա պատրաստ չէ ազատ արձակման։ Չի կարող պետության կողմից պարտականությունները թերի կատարելու պատճառով մարդը զրկվել ազատ արձակվելու հնարավորությունից։ Հիմա մենք կառավարության հետ աշխատում ենք այս ուղղությամբ։ Պետք է անհատական մոտեցման սկզբունք լինի։ Առաջին պահից սկսած, երբ մարդը մուտք է գործում քրեակատարողական հիմնարկ, պետք է նրա հետ անհատական աշխատանքներ կատարվեն, սոցիալ հոգեբանական աշխատանքներ և այլն, ընտանիքի հետ կապը ամուր լինի։ Եվ ներեցեք, մենք ունենք նաև լուրջ խնդիրներ հոգեբուժարանների հետ կապված, ունենք լուրջ խնդիրներ հատկապես հարկադիր և հոժարական բուժման հետ կապված։ Այստեղ շատ աշխատանք կա տանելու վերահսկողության ուժեղացման առումով, մենք հիմա առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ այս ուղղությամբ աշխատում ենք։ Այդ խնդիրը նշեցիք, պարոն Թոթյան, այսինքն կարելի է ենթադրել, որ ազատ արձակվածները արդեն ինչ-որ խնդիրների բախվել են։ Ազատ արձակվածները ես այս պահին մենք չունենք այդ վիճակագրությունը, բայց տեսեք, երբ մարդուն չենք նախապատրաստում ազատ արձակման, ընտանիք ինտեգրվելու, հասարակություն ինտեգրվելու, ազատ արձակվելուց հետո մարդը ունենում է աշխատանքի խնդիր։ Հաճախ մարդիկ ընտանիքի հետ կապը կտրվում են, արդեն ամուսնալուծված են լինում և այլն, որը խնդիր երեխաների հետ կապն է կտրված լինում։ Մենք պետք է այս ամենը ընթացքում նախատեսենք, և որպեսզի ազատ արձակվելուց հետո նրանք մեր հայրենակիցներն են, մեզ հետ վաղը ազատ արձակվելուց հետո ապրելու են, այսինքն մենք չենք կարող մեկուսացնել իրենց և ասել պետության այսպես ուշադրության, ոչ բավարար ուշադրության պատճառով այդ մարդկանց վրա թողնենք բարդությունը, բայց ուզում եմ հատուկ ասել, որ հիմա արդարադատության նախարարության հետ մենք այս ոլորտում սկզբունքային աշխատանքներ տանում ենք։ Հանրապետական ֆիսկալության շտաբը ձեր ուշադրությունն է հրավիրում վարչապետի խոսքին, վարկագծին, հրատորաբանությանը, և ըստ ՀԿ-ի վարչապետի խոսքում ատելության դրսևորումներ, դուք ինչպես կմեկնարկեք։ Ես այդ ուշադրություն հրավիրել եմ, այսպես ասեմ, իհարկե տեսել եմ, անկախ ամենիչից մենք ստեղծել ենք աշխատանք անկայուն խումբ, անկախ դիտարկում ենք իրականացնում շուրջօրյա, ընդհանրապես եմ ուզում նշել, առանց որևէ մեկի վրա կենտրոնանալու, որ ցավոք սրտի մենք ունենք այս ոլորտում վիրավորանքի խոսքի այլատացության աճ։ Ես սա համարում եմ մտահոգիչ, և կարծում եմ, որ նախընտրական քարոշչությունը պետք է ընթանա, այսինքն պրոցեսը ընդհանրապես, քարոշչությանը չեմ ուզում որևէ գնահատական դալ, դա իմ իրավասությանը չի վերաբերում, բայց ընդհանրապես դա ազդում է իհարկե խոսքի ազատության նաև հարցերի վրա, և վիրավորանքը կամ նաև ունենք ատելության խոսքի դրսևորումները, որը սոցիալական ցանցերում կա առանձին օգտատերերի կողմից հատկապես, և այդ կեղծ օգտատերերի ինստիտուտը, այսպես ասեմ, որ գնալով զարգանում է, դա հատկապես մտահոգիչ է, և մեր դիտարկումները ցույց են տալիս, որ այլակարծության նկատմամբ անհանդուրժողականությունը, այլատյացության խոսքը կամ վիրավորանքը հենց նաև շատը տարածվում է կեղծ օգտատերերի, առերևույթ կեղծ օգտահաշիվների կողմից, այսպես ասեմ։